Պաշտոնական տեղեկատվության համաձայն ազգային ժողովի նախագահի պաշտոնը զբաղեցնող Ալեն Սիմոնյանը ԿՊԱ-ական պատգամավորների եւ ազգային ժողովի աշխատակազմի որոշ անդամների հետ մեկնել է Միացյալ Նահանգներ։ Ոչ պաշտոնական տեղեկատվության համաձայն Ալեն Սիմոնյանը պատվիրակության կազմում ներառել է նաեւ իր կնոջը եւ օգտվել ինքնաթիռի բիզնես դասի տոմսից, այսինքն թանկ տարբերակից։ Եթե տեղյակ եք, ապա հանրությանը ներկայացրեք, թե որքանով են իրականությանը համապատասխանում Ալեն Սիմոնյանի ամերիկյան վոյաժներին վերաբերող իմ կողմից նշած ոչ պաշտոնական տեղեկությունները։ Նաև անհրաժեշտ է հանրությանը տեղեկացնել, թե որքան գումար է պետական բյուջեից, այսինքն Հայաստանի հպարտ քաղաքացիների գրպանից ծախսվել այդ այցի համար։ Ի դեպ, ազգային ժողովի նախագահ աշխատելուց ի վեր 4 ամիսների ընթացքում Ալեն Սիմոնյանը 7 երկիր է մեկնել գործողումների, ինչի համար պետական բյուջեից ծախսվել է շուրջ 120 000 դոլար, չհաշված Միկոնոսյան հայտնի շրջագայությունը։ Համեցեք, պարոն Տիկին Մանուկյան, ճիշտն ասած մի քիչ զարմանում եմ, որ նման հարցեր եք տալիս, դուք ազգային ժողովի պատգամավոր եք եւ գիտեք, որ բոլոր ծախսերը թափանցիկ են, այդ թվում նաեւ գործողումների ծախսերը։ Դրան գումարած դուք կարող եք ցանկացած ժամանակ վերցնել աշխատակազմից բացվածքները ծախսերի եւ ձեր իմացած ոչ պաշտոնական տեղեկատուներին ներկայացնել կամ եթե ձեզ հետաքրքիր ձեր հետաքրքրությունը բավարարել որևէ գախնի գործողում այստեղ չկա, գիտեք պատվիրակության կազմը, գիտեք ֆինանսավորման ձևը, թե ինչպես է ֆինանսավորում եւ այդ ամբողջը թափանցիկ է եւ դրված է լինում հաշվետվությունների մեջ եւ հանրությունը նույնպես կարող է դրանց մասին ամբողջական տեղեկություններ ստանալ։ Խնդրում եմ եկեք չափակողմնորոշվենք հանրությանը, չափակողմնորոշենք նմանաբովանդակ հարցերով։ Մանավանդ ազգային ժողովի դահլիճում, որտեղ ցանկացած ինֆորմացիա դուք կարող եք ունենալ հնարավորություն ծանոթանալու։ Այդ թվում նաև գաղտնի դեպ, եթե արդեն իսկ ունեք, համոզված եմ, որ ունեք գաղտնիության հնարավորություն։ Արեգնազ Մանուկյան, արձական։ Ձեր պատասխանը առնվազն ծիծաղելի է եւ դեմագոգիա, որովհետեւ երբ դուք ասում եք, որ ծախսերը թափանցիկ են, ապա ես պաշտոնական հարցում եմ ուղարկել, հետաքրքրվելով, թե օրինակ որքան գումար է ծախսվել կառավարական առանձնատան համար, որը վերանորոգվում է Ալեն Սիմոնյանի համար, սակայն ինձ նշել են, ինձ պատասխանել են, որ այդ ծախսերը գաղտնի են, այսինքն թափանցիկ չեն։ Նույնը վերաբերում է նախագահ Արմեն Սարգսյանի, նախագահ աշխատող Արմեն Սարգսյանի գործողումների ծախսերի վերաբերյալ, կրկին չեն հրապարակվել այդ ծախսերը, այսինքն կրկին թաքցվում են հանրությունից, եւ հարգելի քաղաքացիներ, ես ուզում եմ հիշեցնեմ, որ այս իշխանության տարբեր ներկայացուցիչներ մի պահ PR-ի եւ դեմագոգիայի շրջանակներում այլ երկրներ էին մեկնում էկոնոմ դասով եւ տեսարան ապահովելու շրջանակներում աշխատանքի էին գնում հեծանիվով կամ մետրոյով։ Հիմա ձևականությունների հետևից չեն ընկնում եւ բյուջեի մեջ են մտնում հեղափոխական ենթուզիազմով։ Շնորհակալություն։ Ես 2 օր առաջ էկոնոմ դասով եմ հետ եկել Երևան, Տիկին Մանուկյան։ Ու պետք է նաև ասեմ, որ ձեր ոճը, ինչ ասեմ, մեղմ ասած լավը չէ, բայց լավ եղեք։